Da, terevs anznakan viravorank e, vor e yes chem nerum yerpek. Yev chem neri. Ayn martov ov ka phrki yerkires es vichakis durs gal, yes ayt martu kokhkin ka kangnem inche verch. Yes skzbunkneri martem, yes arjekneri martem. Inch piti anhnar bana da. Տեսնեք չհավատակ, որովհետև այդքան վստահ եմ ձեզ ասում։ Եվ չեմ հասկանում այս պարակտումը ու մեր ձեռնտու։ Ինչու եղավ, անձնական ամբիցիաներ էին, չգիտեմ ինչ եղավ, շատ վատ եղավ, որ սենց եղավ։ Մենք ունենք շատ ավելի գլոբալ հարցեր։ Իմ մանդատ դնել չդնելը, չեմ կարծում, որ այդքան շատ կարևոր խնդիր է, էլի։ Մենք լուրջ խնդրի առաջ ենք կանգնած, գուցե դա լուսաբան է։ Նանա Սարգսյանը Գագիկի մարդն է։ Ամբողջ իր մարմնով, իր ստեղծվածով, այս ամբողջ տարին ընթացքում և մինչև մահ։ Իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավական ու հանրային ձայն խմբակցության անդամ Նանա Սարգսյանին, շնորհակալություն Տիկին Սարգսյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Սարգսյան, ձեր անունը վերջին շրջանում մամուլում շատ հաճախ է շրջանառվում, քննարկման կիզակետում այն է, թե ի վերջո ինչպես եք վարվելու ձեր մանդատի հետ։ Դուք օրեր առաջ հայտարել եք, որ առողջական խնդիրներով պայմանավորված հնարավոր է վայր դնեք ձեր մանդատը, նախ թույլ տվեք հարցնել ձեր առողջությունից, ինչպես եք։ Շնորհակալ եմ նախ հյուրընկալելու համար հարազատ տաղավարում, շնորհակալ եմ պրոֆեսիոնալ մոտեցման համար, բավականին արդեն լավ եմ և ավելի հստակ եմ որոշումների մեջ, որովհետև կար մի շրջան, երբ իսկապես էմոցիայի ձելնելով, թե չգիտեմ ինչ վիճակի ձելնելով, որոշեցի մանդատս դնել, սակայն դեռևս չեմ դնի մանդատը, կաշխատեմ Երևանցու համար, Երևանի համար, ինչպես արել եմ դա ամիսներ շարունակ, որովհետև չի գտնվի մի երևանցի, մի քաղաքացի առհասարակ մի քաղաքացի, ով կասի ես դիմել եմ Նանա Սարգսյանին այսինչ խնդրով, այսինչ հարցով, եւ այդ հարցը լուծում չի ստացել։ Ես կարծում եմ դեռևս անելիք ունեմ եւ դեռ կմնամ ավականի որպես։ Այդուհանդերձ այս որոշման հետ կապ ուներ Վարդան Ղուկասյանի հորդորները, որ նա ասել էր, վայր չդնեք, թե այլ նաև պատճառներ կան։ Չէ, երբ ես Վարդան Ղուկասյանին ասացի, որ ես որոշել եմ մանդատս վայր դնել, Հայաստան վերադառնալուն պես ես իրեն հայտնեցի որոշումս, պան Ղուկասյանը իհարկե հարգանքով մոտեցավ որոշմանս, այնուհետ խնդրեց, որպեսզի մանդատս չդնեմ, շարունակեմ աշխատել։ Ես ստապ, ավելի սառը մտածելով հասկացա, որ ճիշտ հորդոր էր պարոն Ղուկասյանի հորդորը և դեռևս չեմ դնի մանդատս, դեռ չեմ դնի։ Մենք նախորդ մեր զրույցում ենք անդրադարձել այս հարցին, այդուհանդերձ ինչ է տալիս այդ մանդատը և Նանա Սարգսյանը կարճաց այդ մանդատից, թե ոչ։ Բոլորովին կարճաց չէ, որովհետև ես մինչ այդ մանդատը արել եմ այնինչ անում եմ հիմա, գուցե մի քիչ պակաս, որովհետև հիմա դա անում եմ ավելի պաշտոնապես, ավելի հեշտ է ինձ լուծել հարցեր, բայց այնուհանդերձ երբևէ կարճաց չեմ ոչ մի պաշտոնից, ոչ մի աթոռից, ոչ մի մանդատից, իսկ ինչ տվեց ինձ, կրկնեմ թերևս մեկ անգամ, ևս ինձանից վերցրեց իմ ժամանակը, իմ ազատությունը, ազատությունը նկատի ունեմ ժամանակի առումով, այո, որովհետև ես այնուհանդերձ ազատ եմ իմ որոշումների մեջ, որևից է ճնշում, որևից է կողմից ես երբևէ չեմ ունեցել, որ գնացեք նիստին, այսպես քվիարկեք եւ այլն, չի եղել նման բան, բայց ես ազատ եմ իմ որոշման մեջ եղել ժամանակին, բայց այս պահի դրությամբ ես կորցրեցի ժամանակ, կորցրեցի իմ սիրած աշխատանքը որոշակի առումով, որովհետև ժամանակի մեջ չեմ տեղավորվում եւ չեմ նկարում սպորտային ծրագրերս, չեմ լուսաբանում սպորտային այս անցուդարձը, որը բուրն էր, իդեպ շնորհավորում եմ մեր մարզիկներին, մենք հրաշալի հաղթանակներ ունեցանք եւ ոսկիներով վերադարձան մեր մարզիկները։ Մի խոսքով, խնդիրը կայանում է նրանում, որ ես պարզապես կորցրեցի իմ ժամանակը շփում ընկերների հետ, շատ մարդկանց հետ ունեցա կոնֆլիկտներ, նաև հիասթափություններ ունեցա, շատ հիասթափություններ, որտեղ ես ընթացքում շատ մարդկանց դիմակ բացահայտեցի ինձ համար, որ իսկապես հարված էր մեջքից։
Եկեք բացենք փակագծերը, ի վերջո ինչ հարաբերություններ ունեք այս պահին հանրային ձայն կուսակցության հետ և Արտակ Գալստյանի հա մասնավորապես։ Շատ լավ, ես երբևէ կուսակցական չեմ եղել և չեմ պատրաստվում լինել որևիցե կուսակցության անդամ։ Եթե շարունակեմ իմ գործունեությունը քաղաքական դաշտում, ապա կգնամ որպես անկուսակցական։ Հանրային ձայն կուսակցության հետ որևիցե կապ զուտ այնքանով որքանով, ինչքան որ տեսել եք, դրանից ավել կամ պակաս չի եղել։ Ինչ վերաբերում է Արտակ Գալստյանին, ես ասում եմ պաշտոնապես, որ այլևս չեմ շարունակելու իմ աշխատանքը Արտակ Գալստյանի հետ, դա թերևս անձնական վիրավորանք է, որը ես չեմ ներում երբեք և չեմ ների։ Ինչ մասնավորապես։ Թույլ տվեք, դա չեմ անամասնեմ, այնինչ եղել է, ես դա չեմ կարողանում ոչ մի կերպ ընդունել։ Ինձ համար կան կարմիր գծեր, կան սահմաններ, որը ոչ մի դեպքում չի կարելի անցնել։ Ես երբեք, գիտեք ինչ, ցանկանում որ Արտակ Գալստյանը և առհասարակ բոլորը շուտապույտ ազատվեն, ազատության մեջ լինեն, առողջ լինեն, իրենց ընտանիքի կողքին լինեն, բայց արդեն աշխատանք, որպես այդպիսին տվյալ անձի հետ, ես չեմ տեսնում, չեմ պատկերացնում, երբեք։ Ի վերջո դուք այս քաղաքական ուժում, հա, ում մարդն էիք, որովհետև ասեկոսեներ կային, կան նաև բացահայտ տեղեկություններ, որ դուք Քավոր Սանիկ հարաբերությունների մեջ եք ձեր խմբակցության ղեկավարի հետ, Վահան Ավագյանի, ի վերջո ում մարդ է Նանա Սարգսյանը։ Նանա Սարգսյանը Գագիկի մարդն է, ամբողջ իր մարմնով, իր ստեղծվածով, այս ամբողջ տարին ընթացքում և մինչև մահ, Գագիկը պապաս է, Գագիկ Սարգսյանը, ես միայն Գագիկի մարդն եմ, ես երբևէ չեմ եղել ոչ մեկի մարդը և ինձ ճանաչողները թերևս կհասկանան, որ չեմ էլ լինի ինձ դժվար, ինձ չհնարավոր չի ինձ տանել, ինչ-որ դաշտ, ինչ-որ հետաքրքրություններ առաջացնելով։ Ես հայտնվել եմ հանրային ձայն կուսակցությունում, այո, Վահան Ավագյանի միջոցով, ով իմ ընկերն է եղել և այնուհետ Քավորն է դարձել, կնքահայրը, բայց մինչ հայտնվելը դեռ կնքահայր և Սանիկ հարաբերություն չկար, մենք ընկերներ էինք պարզապես, երբ 19 թվականից կռվում ենք անարդարության դեմ, մենք իսկապես մեծ կռիվներ ենք արել անարդարության դեմ և այլն և այլն, ու մեր ընկերություն ամրացել է, որից հետո Վահան Ավագյանը առաջարկել է իմ թեկնածությունը, Վարդան Ղուկասյանը համաձայնել է և ես հայտնվել եմ ցուցակում երրորդ համարում։ Պարզապես այդքանը, ինչ վերաբերում եմ մարդը, ում մարդն եմ, ոչ մեկի մարդը չեմ, ես ազատ եմ, կրկնում եմ իմ որոշումների մեջ, այն, գիտեք, այն մարդը, ով կփրկի երկիրս այս վիճակից դուրս գալ, ես այդ մարդու կողքին կկանգնեմ մինչև վերջ։ Դա կլինի Վարդան Ղուկասյանը, դա կլինի Վահան Ավագյանը, Պողոս Պետրոսյանը, միևնույն է, այն մարդը, ով իսկապես կմտածի երկրի մասին, երկիրը այս քաոսից դուրս հանելու մասին, ես այդ մարդու կողքին կկանգնեմ, կկանգնեմ ինչպես ազնիվ եղել եմ մինչ օրս և կշարունակեմ այդ ազնիվ պահվածքս արդարության կողմնակից լինելով։ Եկեք անկեղծ լինենք, հա, այդ հայտնի ավականունիստից հետո սկսվեց ձեր խմբակցությունում, այսպես ասած, խմորումները, դուք այդ օրը ներկա չէիք նիստին, որովհետև ցավալի դեպք էր պատահել, ինչի համար ևս մեկ անգամ ցավակցում ենք ձեր հոլիղ պայքարը մահացել, այդուհանդերձ դուք ինչպես եք վերաբերում, հա, Վահան Ավագյանի և Եսայանի նիստին մասնակցությանը։ Գիտեք, Վահան Ավագյանի և Եսայանի որոշումն է դա եղել, եղել է նախնական օրվա հետ կապված պայմանավորվածություն, որին տեղյակ եղել նաև Վարդան Ղուկասյանը, այնուհետ թե ինչ խոսակցություն է եղել ես չեմ տիրապետում, բայց փաստենք մի բան ևս, որ նիստում չի եղել ոչ մի արտառոց քվեարկություն, որը կխանգարեր երևանցու աշխատանքին, նիստում հակառակը եղել են ավելի լավ նախագծեր, որոնք անցկացվել են նաև ավականիների կողմից։ Այստեղ խնդիրը մի քիչ այլ է, որի մասին այս պահին չեմ ցանկանա խոսել, այնուհանդերձ դա ամեն մարդու որոշելիքն է, իրենք են ընտրել այդ ճանապարհը և գնում են այդ ճանապարհով։ Վարդան Ղուկասյանի հետ քաղաքական ճանապարհ ունեք անցնելու։ Ես թերևս կրկնեմ, եթե
Վարդան Ղուկասյանը կլինի այն անձը, ով կփրկի երկիրը այս քաոսից, կհանի այս երկիրը այս քաոսային վիճակից, ապա ես կկանգնեմ Վարդան Ղուկասյանի կողքին. Եթե կլինի Պողոս Պետրոսյանը, Մարտիրոս Պողոսյանը, ես կկանգնեմ այդ մարդը. Ինձ պետք է, որ երկիրը այն վիճակը, որ այժմ տիրում է սահմանում, երկրի ներսում, Երևանում, ինձ հարկավոր է, որ այս վիճակը շտկվի. Եվ ես այդ մարդու կողքին կկանգնեմ իմ արդար մոտեցումներով. Վերջին ավականունիստին, երբ դուք ճեպազրույց էիք տալիս ծրագրողների համար, այսպիսին չէր Նանա Սարգսյանը, մի փոքր նաև ավելի դյուրագրգիռ էր, ինչ էր կատարվում, ինչ էր փոխվել և ինչու ձեր գործընկերների հետ այդպես։ Գիտեք ինչ, հարգելի Հրանտ, թերևս մի քիչ լավ չի հնչի, որ ձեր ներկայությամբ եմ ասում, բայց շատ կցանկանայի ձեզ նման լրագրողներ շատ լինեին, հենց ձեզ նման, ով հարգում է լրագրողական էթիկան, ով հարգում է կոլեգայնությունը, գիտեք կան սահմաններ, որ չի կարելի անցնել օրվա հոնարարի համար, իմ լրագրող ընկերները մի քիչ անցել էին այդ սահմանը և արդեն հունից անում էին ինձ, իրենց սադրիչ հարցերով։ Գիտեք, կան սահմաններ, որ իսկապես պետք չի անցնել, որովհետև այս ամենը գուցե ժամանակավոր, գուցե ես վաղը կամ մի տարի հետո այլևս ավականի չլինեմ, բայց մենք լրագրող ենք և մենք աշխատում ենք, մենք համագործակցում ենք, չի կարելի այդ սահմանը պահել։ Ինչպես բժիշկների մոտ է, ինչպես և այլն և այլն, ինչու մենք չենք կարողանում, հա։ Եվ այդ սադրիչ հարցերը, այդ հունից հանող հարցերը, ես երկար տարիներ լուսաբանել եմ ազգային ժողովում, նաև քաղաքապետարանում եմ եղել ժամանակ առ ժամանակ որպես լրագրող, երբևէ ինձ թույլ չեմ տվել, երբևէ թույլ չեմ տվել որևիցե պաշտոնյայի, որևիցե անձի նման հունից հանող հարցեր տալ։ Լավողը նաև սուր հարցեր տալու համար։ Սուր հարցերի մասին չի խոսքը, սադրիչ հարցերի մասին է խոսքը։ Երբ լրագրող ասում է դուք ծախվել եք ԿՊ-ին, դա սուր հարց չի, դա արդեն սադրանքա։ Երբ լրագրող ասում է, բա ինչի եկաք այդ դեպքում ավականի, դա սուր հարց չի, դա սադրանքա։ Այսինքն գուցե հարցը այլ կերպ ձևակերպվի, ավելի կորեկտ պատասխան լսվի, բայց երբ քեզ հանում են հունից, դու ես մարդ չէ, դու ես հոգնում չէ, ու զարմանում ես ոնց մի մարդ, ով քեզանից բավականին քիչ աշխատանքային փորձ ունի, ով տարիքով փոքր է քեզանից, փորձում է քեզ հունից անել, անդադար իր հարցերով։ Երբ ես շատ ժպիտով պարզապես դուրս է եկել մի պահնիստից վերադառնալու ակնկալիքով, լրագրողը մոտեցավ ինձ, չասեմ ով, սիրով ժպիտով ընդունեցի, այնուհետ երկրորդը, երրորդը, չորրորդը, այնուհետ հասկացա, որ արդեն խեղտում են ինձ իրենց սադրիչ հարցերով, ոչ բոլորը, խոսքս բոլորին չի վերաբերում, բայց սահման կա, ես էլ եմ մարդ, իրենք էլ են մարդ, չի կարելի, պետք է պահել այդ էթիկան, ինչու ես ու դուք կարող ենք անդադար խոսել և քաղաքականությունից, ունենալ տարբեր հայացքներ, ունենալ տարբեր մոտեցումներ հարցերի շուրջ, բայց մենք երբևէ չենք հանում իրար հունից, երբևէ չենք անցնում լրագրողական այդ սահմանը, որը չգրված օրենք է, ինչու, հասկանում եք։ Այնուհանդերձ այդ հարցին էլ հա վերջակետ դնենք, իշխանության, իշխանական թևի հետ ինչ հարաբերությունների մեջ եք և արդյոք Նանա Սարգսյանը որևէ պարագայում կարող էր գործարքի գնալ։ Երբևէ, երբևէ ոչ մեկ չի կարող Նանա Սարգսյանին գործարքի մեջ ներքաշի, ոչինչ թանկ չի ինձ համար իմ սկզբունքներից, ես սկզբունքների մարդ եմ, ես արժեքների մարդ եմ, ինչ պիտի, անհնար բանա դա, տեսնեք չհավատակ, որովհետև այդքան վստահ եմ ձեզ ասում, եմ միշտ եղել եմ ընդդիմադիր, միշտ, գիտեք, եմ որ այն, որ ասում է հների ժամանակով էլ եմ եղել ընդդիմադիր, հիմա էլ եմ ընդդիմադիր, որովհետև ես պահանջատեր քաղաքացի եմ, եթե ես տեսնում եմ, որ այս գործը պետք է արվի, ապա ես պահանջում եմ, եթե ես տեսնում որ այս գործը թերի է արվում, ես կրկին պահանջում եմ, այսինքն ստացվում է, որ ես միշտ պահանջատեր եմ, այո կան լավ նախագծեր, որոնք իսկապես շատ պետք է ընդունվի, պետք է երևանցուն տրվի այդ շանս, այդ հնարավորությունը ունենալու նման և այլն և այլն, հա հիմա չմանրամասնեմ ինչի մասն է խոսքը, ես նաև Երևանի հոգաբարձուների խորհրդի անդամ եմ, ես ամբողջ մինչև չեմ ուսումնասիրում, չեմ հաստատում, բայց ես ընդդիմադիր եմ,
Ես ինքս ինձ նով ընդիմադիր եմ։ Ոչ մեկ չի կարող ինձ ներքաշել գործարքի մեջ։ Հիմա դուք շարունակում եք մնալ հանրային խմբակցության անդամ։ Հետևապես, ում որոշումներով եք առաջնորդվելու որպես ավականի։ Վարդան Ղուկասյանը որպես այդ քաղաքական առաջնորդ, մյուս կողմից խմբակցության ղեկավար ունեք, ինչպես եք վարվելու։ Տեսեք, այն փաստը, որ Վարդան Ղուկասյանը բերեց Նանա Սարգսյանին ավականի, դա անհերքելի փաստ է, որի համար ես նրան շնորհակալ եմ։ Թե ինչքան ես տանջվում եմ այս ընթացքում, թե ոչ, դա արդեն հարցի մյուս կողմն է, բայց այն, որ Վարդան Ղուկասյանի շնորհիվ ես հայտնվեցի քաղաքապետարանում, դա ակնհայտ է և անհերքելի։ Բայց ես նաև եղել եմ լրագրող, ես նաև եղել եմ հասարակական գործիչ, ես եղել եմ փորձագետ, այսինքն մարդ, ում քչից թե շատից ճանաչել է հանրությունը։ Այ որպես քաղաքական գործիչ ինձ ներկայացրել է և առաջ է բերել Վահան Ավագյանի միջամտությամբ Վարդան Ղուկասյանը։ Եթե չլիներ Վարդան Ղուկասյանի այդ ահռելի աշխատանքը, թերևս 22500 ձայն դժվար ես ինքս վաստակեի, հա, եկեք ճիշտը խոսենք։ Բայց այս ընթացքում նաև մենք շատ աշխատանք ենք կատարել, արդեն իսկ Երևանում։ Այո, Վարդան Ղուկասյանը իր հերթին, իր ուղիղ եթերներով հարցեր լուծելով, բարձրաձայնելով խնդիրները, մենք արդեն մեր հերթին քաղաքում հարցեր լուծելով։ Եվ եկեք նկատենք, երբ ձերբակալությունների այդ շքերթը սկսվել էր հանրային ձայն կուսակցության ժամանակ, ոչ Վահան Ավագյանը, ոչ Վահե Եսայանը, ոչ ես, մենք չենք փախել, մենք չենք պահկվել, մենք շարունակել ենք մեր աշխատանքը, մենք շարունակել ենք մեր, չասեմ քարոզարշավ, բայց մեր աշխատանքը մենք հասանելի ենք եղել բոլորի համար, չենք փախել, պահկվել, այսինքն հավատարիմ կանգնել ենք, շարունակել ենք մեր աշխատանքը։ Ես ցավում եմ, որ խմբակցությունը այսպես պարակտվեց, որովհետև հրանտ այնքան գեղեցիկ մտանք, այնքան ուժեղ մտանք, այնքան հարցեր լուծեցինք այդ կարճ ժամանակաշրջանում, և չեմ հասկանում այս պարակտումը ու մեր ձեռնտու, ինչու եղավ, անձնական ամբիցիաներ էին, չգիտեմ ինչ եղավ, շատ վատ եղավ, որ սենց եղավ։ Ինչ վերաբերում է, թե ես ինչպես որոշումներս կկայացնեմ, կարծում եմ իմ տարիքը, իմ աշխատանքային փորձը ինձ թույլ է տալիս, որ ես ինքս որոշում կայացնեմ, և ինձ պարզապես են, որ ասում են կնոպկա սեղմող չհամարեն, ես կարծում եմ մարդիկ դրան վստահ են եղել, որ ես կնոպկա սեղմող չեմ։ Մինչև եթե ես չկարդամ նյութը, չկարդամ, չքննարկեմ, չմտածեմ, ապա ես երբեք չեմ քվյարկի կողմ կամ դեմ, որովհետև ամեն մի կողմը կամ դեմը ունի իր բացատրությունը։ Ես գոնե ինքս իմ առջև անկեղծ ազնիվ լինելու համար պիտի հասկանամ, ինչու եմ ես ընդունում այդ օրենքը կամ չեմ ընդունում, մերժում եմ, չէ՞։ Ես ինքս եմ որոշում ներկայացնում։ Իսկ հիմա արշալույսները խաղաղ են խմբակցությունում, այսքան կատարվածից հետո, հա, ինչպես եք աշխատանքային մթնոլորտ կարողանում ապահովել։ Այո, թերևս հիմա արդեն ամեն մեկը իր ուղին գտավ, բաժանվեցին ու աշխատում են։ Երկու կանայք, Անին և Անուշը, առանձնացան, իրենք արդեն անհատ պատգամավոր են։ Վահե Եսայան, Վահան Ավագյան, ես անհատ չենք, հանրային ձայնից ենք ներկայանում։ Ամեն մեկը էլի իր ճյուղով աշխատում է, ես շարունակում եմ դպրոցներ, մանկապարտեզներ, հասկանում եք, ես երբեք չեմ ասում, օ, հիմա ներսում մի քիչ լարված վիճակ է, մնամ տանը կամ գնամ իմ սպորտը նկարեմ։ Ես նորից շարունակում եմ մանկապարտեզներ այցելել, հարցեր բարձրաձայնել, վարչական շրջանի ղեկավարների հետ համագործակցել, բաժնի պետերի, այսինքն ոչ թե համագործակցել, այլ ներկայացնել խնդիրը, պահանջել լուծումը։ Եվ պետք է ասեմ, որ նոր վարչական շրջանի ղեկավարը, Արաբկիրի ղեկավարը միշտ աչալուրջ հետևում են, միշտ լսում են խնդիրը և լուծում են, փորձում տալ խնդրին։ Անգամ ասեմ ձեզ, որ մանկապարտեզներում անգամ երեխաների սնունդն են փորձում, հրանտ, որ ես հասկանամ ինչ են ուտում մեր փոքրիկները։ Այսինքն այս աստիճան եմ ես շարունակում իմ աշխատանքը, ոչինչ չի ազդել իմ աշխատանքի, իմ գործունեության վրա, ոչինչ։ Ինչքան մնամ, դա անկախ նրանից ինչպես հանդես կգամ, ես միևնույն է աշխատելու եմ։ Այսինքն կարող է վաղ ինչ-որ բան փոխվել, որ ասում եք
անկախնանից թե ինչպես հանդես կգամ։ Գուցե փոխվի, որովհետև եթե Արտակ Գալստյանը, ես կրկնում եմ, տա Աստված շուտ ազատում Արտակ Գալստյանին, ես չեմ ցանկանում ոչ մեկ լինեն կալանավայրում, այդ նեղ վիճակը ես չեմ ընդունում, եթե իհարկե խոսքը չի գնում ծանր հանցագործության մասին։ Եթե Արտակ Գալստյանը վերադառնա, գուցե ես դառնամ անկախ արդեն ավականի, գուցե դեռ հստակ չեմ կարող ասել, բայց կարծում եմ թերևս այդպես կվարվեմ։ Այնուհանդերձ, Երևանի գլխավոր խնդիրներին կրկին վերադառնալու եք, համարելով, որ ձեր քաղաքական, այսպես ասած, շարքերում հարաբերությունները այլևս պարզված է, և հիմա այլ գլխավոր խնդիրը շարունակել է մնալ, թե Նանա Սարգսյանը դնում է մանդատը, թե ոչ, այլ Երևանի հարցերը, այդ թվում նաև տրանսպորտի։ Իհարկե, ես 2 օր առաջ ինձ լրագրող զանգարեց, չեմ ասի, որ խմբագրությունից, նո կրկին այդ սադրանքով, հիմա դուք դնում եք մանդատը, թե ոչ, եվ արդեն ինձ ասի, գիտեք, Հարգելի գործընկեր, աննտվեցի, որ մենք ունենք ավելի գլոբալ խնդիրներ, մենք ունենք շատ ավելի գլոբալ հարցեր, իմ մանդատ դնել չդնելը չեմ կարծում, որ այդքան շատ կարևոր խնդիր է, էլի մենք լուրջ խնդրի առաջ ենք կանգնած, գուցե դա լուսաբանեք, գուցե լուսաբանեք, ինչու առաջացավ այս ամեն ինչը, ինչու ես որոշեցի մանդատ դնել, ո՞ն էր հիմնապատճառը, գուցե սրան հիմքին անդրադառնանք, այլ ոչ թե դնելու եք, թե չեք դնելու, որովհետև արդեն մի քանի անգամ ասել եմ, դեռևս չեմ դնում, աշխատելու եմ, դեռևս աշխատելու եմ, տա Աստված, որ մինչև վերջ աշխատեմ, որովհետև ես իսկապես սրտանց նվիրված եմ իմ աշխատանքին, և կարծում եմ, որ նաև արդեն երևանցու վստահությունն եմ վաստակում, որովհետև մարդիկ անսահման զանգեր ու հաղորդագրություններ եմ ստանում խնդիրների հետ կապված, նշանակում է վստահում են ինձ, վստահում են իմ աշխատանքին, իմ նվիրվածությանը, և ես պարտավորվածություն ունեմ այդ մարդկանց օգնելու, խնդիրը բարձրաձայնելու, ամբյոնից, որը ինձ հասու է, երբ այն ժամանակ, երբ ես ավականի չէի, գուցե դա անմի որպես լրագրող, որպես հասարակ, այժմ ես ունեմ մի ամբյոն, որը ցանկանում եմ օգտագործել իմ նպաստ երևանցու, վատբան եմ անում։ Պարզապես ինչքան էլ նեղ սրտած եք այս պահին որոշ լրագրողներից, բայց նաև համաձայնեք, որ ի սկզբանե անհասկանալի էր, հա, իրական պատճառները, որտեվ դուք մինչև այսօր էլ, հա, մինչև վերջ փակագծեր չբացեցիք, և այսպես ասած մութ հանգյուններ մնացել էր այս հարցում։ Համաձայն եմ, բայց թող ես լինեմ այսպեսի առեղծվածային ավականի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցին։ Հրանտ, ես եմ շնորհակալ ձեզ, որովհետև ինձ, ես միշտ մեծ սիրով ընդունում եմ ձեր հրավերը, որովհետև կրկնում եմ ևս մեկ անգամ, ինձ համար պատիվ է ունենալ ձեզ նման գործընկեր և աշխատել պրոֆեսիոնալ լրագրողի հետ։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն։